Հիսուսը զրկիչ չէ, Հիսուսը փրկիչ է, եւ հաճախակի դուք դավանեք, դավանեք դա։ Հիսուսը զրկիչ չէ, երբ որ սատանան աշխարհի գայթակղությունները բերել է ու պաշարել է քեզի չորս կողմից եւ ուզում է քեզի գայթակղեցնել, դավանի. Տեր, դու զրկիչ չես, դու փրկիչ ես, դու չես զրկել, դու փրկել ես աղբանոցից։ Երբ որ դու հավատում ես, ճանաչելով մեղքի կյանքը որպես աղտոտ, կեղտոտ այդ աղբանոցը եւ Աստծո խոսքով ապրելու կյանքը հավիտենական կյանք, այդ հավատքն է քեզի փրկում։ Քո հավատքը քեզ փրկեց։ Կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Եւ այդ սերմը 74-75 թվերից հայտնվել է իմ կյանքում, մինչև այսօր աշխատում է։ Ես նայում եմ, նա չի ոչնչանում, նա չի մեռնում, նա ողջ է, իրական է, կենդանի սերմ է, կյանք կա նրա մեջ, եւ այդ սերմը կյանք է տալի իմ հոգուն։ Դառել է իմ հավատքը։ Մենք չենք կռվում հին մարդին հաղթելու։ Հին մարդից ազատվում են հին մարդի հետ չէ համաձայնվելով, հավատքով, որ ես էլ չեմ հավատում նրա ցանկություններին, գայթակղություններին որպես կյանքի մաս։ Ես հավատում եմ, որ կյանքը Աստծո խոսքով ապրելն է, Տեր Հիսուսն է։